Սաուդի Արաբիային, որ նա արտադրությունը իր նավթի այնքան մեծացնի, որ կարևոր կետա լրիվ փոխարինի ռուսական նավթի բացակայությունը շուկայում։ Ուրիշ խոսքով, Չինաստանի, Հնդկաստանի, եթե դուք չառնեք ռուսական նավթ, չկվախենաք, որ ինչ-որ չի լինելու նավթը ձեզ համար։ Բայց հիմա կասենք խելոքները, բայց նրանք դիսկաունտով էին առնում, այսինքն զեղչով էին առնում Ռուսաստանից նավթը, շուկայական գնից ցածր գնով։ Սաուդի Արաբիան համաձայնվեց Չինաստանին ծախել շուկայական գնից ցածր գնով։ Այսինքն դու իրականում ունես ինսենտիվներ չառնելու ռուսականը, որտեղ սանկցիաներ կա քո վրա, եթե բանկերը չեն աշխատի ավելի տեսակ բան, եւ ունես ոչ մի քեզ վտանգող կամ ինչ-որ մի բան, որ եթե դու փոխվես Սաուդի Արաբիական նավթ առնելու, չես վնասվելու, որտեղ քեզ զեղչով ծախելու են ձևի։ Եվ այստեղ լուրջ հարված էր սա Ռուսաստանի համար։ Դրա մասին շատ չեն խոսում, որտեղ ռուսները չեն ուզում նեղացնեն չինացիներին, դեռևս հույսեր ունեն։ Ռուսական ալիքներով դրա մասին շատ չեք լսի, եթե լսեք ընդհանրապես։